Հայաստանում շինարարության ծավալները նվազել են պաշտոնական վիճակագրության համաձայն անցյալ տարվա 11 ամիսներին 2019 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ շինարարությունը 11.2%-ով նվազել է։ Նշենք, որ շինարարության մի զգալի մասն իրականացվում է պետական բյուջեի և համայնքային միջոցների հաշվին, այստեղ ունենք աճ անցյալ տարվա 11 ամիսներին պետական բյուջեի միջոցներով իրականացվող շինարարության ծավալները 9.7%-ով ավելացել են։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ համայնքների միջոցներով իրականացված շինարարության ծավալները 5.8%-ով աճել են, իսկ ՀՀ-աշխարհային բանկի միջոցներով իրականացված շինարարության ծավալները զգալի պակասել են 45.7%-ով։ Նվազել են նաև վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջոցներով իրականացվող շինարարության ծավալները, անկումը կազմել է 55%։ Մյուս կողմից ավելացել են Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով իրականացված շինարարության ծավալները 56.8%-ով։ Հայ առաքելական եկեղեցու կողմից հանգանակված միջոցներով իրականացված շինարարության ծավալները պակասել են 5.2%-ով, իսկ մարդասիրական միջոցներով իրականացված շինարարության ծավալները նվազել են 55.9%-ով։ Բնակչության միջոցներով իրականացված շինարարության ծավալները նույնպես նվազել են 34.9%-ով։ Ինչպես հայտնի է, շինարարության ծավալների առյուծի բաժինն ընկնում է կազմակերպություններին, կառուցապատող ընկերություններին, նրանց հաշվին իրականացված շինարարությունը նվազել է 4.7%-ով։